Սիրելի հայրենակիցներ, շարունակում ենք մեր հաղորդաշարը և հերթական հաղորդումը նվիրում Նախիջևանի երկրամասի տարածքում գտնվող հայկական պատմական հուշարձաններին և հատկապես դրանց ներկա վիճակին։ Արդեն անդրադարձել ենք Ադրբեջանի Հանրապետությանը բռնակցված հայկական ուրիշ տարածաշրջաններին, ինչպես օրինակ Հյուսիսային Արցախին, Դաշտային կամ Արևելյան Արցախին, Կուրի ձախապնյա շրջաններին և մինչև մայրաքաղաք Բաքու, արդեն ներկայացրել ենք մեր պատմական հուշարձանների վիճակը և հիմա հերթը հասել է Նախիջևանի երկրամասին։ Նախիջևանի տարածաշրջանը, որ 1920 թվականից ի վեր բռնակցված է Ադրբեջանի Հանրապետությանը, պատմական Հայաստանի ամենակենսունակ, իհարկե դժվար է առանձնացնել, թե որ տարածաշրջանն է մեր պատմության մեջ եղել ավելի կարևոր կամ կենսական, բայց Նախիջևանը իր աշխարհագրական դիրքով այն գտնվում է Արաքսի ավազանում, նրա միջին հոսանքի ձախակողմում, և մի կողմից Զանգեզուրի լեռնաշղթայով է բաժանվում փաստորեն, մյուս կողմից Արաքս գետով, ահա այդ միջանկյալ տարածքն է, որ զբաղեցնում է Նախիջևանի երկրամասը, հյուսիսում սահման ունենալով Շարուրի դաշտը։ Շարուրի դաշտը մի մասը Վեդիի շրջանի մեջ, այսինքն Արարատի մարզի մեջ է և Հայաստանի Հանրապետության մեջ է, բայց մյուս հատվածը Սադարակ գյուղով և ավելի հարավ Շահուրի դաշտը մտնում է նաև ուրեմն Նախիջևանի երկրամասի մեջ։ Կենսունակ և կենսական մի տարածաշրջան է եղել Նախիջևանը, հազարամյակներ հայաբնակ և հայաբնակ մինչև վերջին բռնագաղթը, այսինքն 1988-ի վերջ 89 թվականներ։ Սա այն տարիներն են, 88-89 թվականները այն տարիներն են, երբ պատմության մեջ առաջին անգամ Նախիջևանի ողջ երկրամասի տարածքում մարեց հայ կյանքը, երբևէ հազարամյակների ընթացքում նման բան չի եղել։ Եվ այս իմաստով մի բոլորովին արտառոց, անբնական մի իրավիճակում է ներկայումս գտնվում այս երկրամասը, որտև իր բնիկ բնակիչներից, իր տերերից պատմության մեջ առաջին անգամ զրկվել է, և նրանք, ովքեր զավթել են հայոց այդ երկրամասը, ջանք չեն խնայում, երկրամասից դուրս վտարված բնիկներից մնացած հուշարձանների նկատմամբ հաշվեհարդար տեսնել և փորձում են այդ կերպ, կարծես հայկականությունից արդեն բնակչությունը չկա, մնում է հայոց հիշատակները, փորձում են կարծես այդ կերպ ձերբազատվել նաև հայոց հիշատակներից, և բնիկ հայկական այդ երկրամասը կարծես ուզում են մաքրագործել ամեն հայկականությունից, որպեսզի պատմությունը մատնող նյութական մշակույթի հուշարձաններ չլինեն և նստակերության անցած ոչ վաղ անցյալի խաշնարած թուրքական ծակմամբ զանազան այդ ցեղերը իրենց ավելի հանգիստ զգան մեր հողի վրա։ Հենց այդ նպատակով էլ արդեն Արցախյան պատերազմի սկզբնական շրջանից 90-91 թվականներից ողջ երկրամասի տարածքում ծայր են առել հայկական հուշարձանների ոչնչացման ծրագրված քաղաքականությունն է ծայր առել, և մեկը մյուսի հետևից փաստորեն ոչնչացվել են, քանդվել են տարբեր դարերից ավանդված, ուրեմն բազմաթիվ հարյուրավոր տարբեր հուշարձաններ։ Պիտի նշեմ, որ հուշարձանների ոչնչացման խնդրում Նախիջևանյան թուրքերը կարծես շեշտը դրել են հատկապես պաշտամունքային, քրիստոնեական պաշտամունքային հուշարձանների վրա և գերեզմանական հուշարձանների, այսինքն իհարկե հայկական հուշարձանները շատ-շատ են և բազմատեսակ ու բազմաբնույթ, պես մեր վանքերը, եկեղեցիները, մատուռները, գերեզմանոցները, նրանցից
որոշները, ինչպես օրինակ 5 ջուղայի գերեզմանոցը, մինչև մի քանի հազար խաչքար եւ տարբեր տեսակ տապանաքարեր, մեծ մասամբ խոյաձև, ուրեմն այդքան գերեզմանական հուշարձաններ պարունակում, օրինակ 5 ջուղայի գերեզմանոցը։ Իհարկե այդ ոչ այդ չափ, բայց ինչպես Ագուլիսի գերեզմանոցները կամ նշանավոր այլ գյուղերի, ինչպես Ցղնան, Շորոթը, Աբրակունիսը, Կզնուտը, Ճահուկը, այսինքն բազմաթիվ այլ գյուղեր, որ նույնպես ընդարձակ, որտեղ բազմամարդ են եղել այդ բնակավայրերը, որ նույնպես ընդարձակ գերեզմանոցներ ունեին, դրանք բոլորը ոչնչացվել են, ակամ մղված, կատարված երկամասի տարածքում կատարած աշխատանքի է, դա պատմաբան Արգամ Այվազյանն է, որ հեղինակել է բազմաթիվ աշխատություններ նվիրված Նախճեվանի երկամասի պատմությանը եւ պատմական հուշարձաններին, եւ շնորհիվ այս մեկ անձի, փաստորեն հայ իրականության մեջ, իհարկե 19-րդ դարում էլ Նախճեվան երկամասը ունեցել է գիտնական այցելումներ եւ նաեւ 20-րդ դարի սկզբներին, բայց ավելի համակարգված աշխատանք իրականացրել է հենց Արգամ Այվազյանը, եւ իր աշխատությունների շնորհիվ է, որ գոնե մոտավոր պատկերացում ունենք, եւ շատ եւ շնորհիվ այս մեկ անձի, փաստորեն հայ իրականության մեջ, իհարկե 19-րդ դարում էլ Նախճեվան երկամասը ունեցել է գիտնական այցելումներ եւ նաեւ 20-րդ դարի սկզբներին, բայց ավելի համակարգված աշխատանք իրականացրել է հենց Արգամ Այվազյանը, եւ իր աշխատությունների շնորհիվ է, որ գոնե մոտավոր պատկերացում ունենք, եւ շատ ավելի համակարգված աշխատանք իրականացրել է հենց Արգամ Այվազյանը, եւ իր աշխատությունների շնորհիվ է, որ գոնե մոտավոր պատկերացում ունենք, եւ շատ ու շատ հուշարձաններից ունենք լուսանկարներ, եւ այդ լուսանկարներից յուրաքանչյուրը ուղղակի անգին է ներկայումս, որովհետեւ այդ կառույցներն այլևս չկան, դրանք ադրբեջանական թուրքերի վանդալական գործողությունների արդյունքում ջնջվել են երկրի երեսից։ Ես ուզում եմ հիմա մի շարք հուշարձանների ավելի մասնավոր կերպով անդրադառնալ, ասեմ, որ շատ քչերի վերաբերյալ ունենք ժամանակակից լուսանկարներ, որտեղ հասկանալի պատճառներով երկամասի տարածք որևէ հայ անորոշ ժամանակով ոտ դնել չի կարող, անհայտ ժամանակով, եւ մեծ դժվարություն ունեն նաեւ օտարազգիները, այսինքն մինչեւ իսկ օտարազգիների համար երկրամասը, երկրամասի հայկական հուշարձանների վայրերը փակ են։ Իհարկե կարող է մարդ, ասենք, եվրոպացի կամ թեկուզ հարևան Իրանի քաղաքացի կամ Թուրքիայի քաղաքացի անշուշտ կարող է մուտք գործել Նախճեվանի տարածք, բայց տեղական իշխանությունները անմիջապես հսկում են, թե հյուրերը, այցելուները, թեկուզ զբոսաշրջիկի անվամբ, որ վայրերն են այցելում, եւ եթե հայտնաբերում են, որ հետարկությունը հայկական հուշարձանների հետ է կապված, անմիջապես ձերբակալում են եւ վտարում երկրամասից։ Այդպես տեղի ունեցավ, օրինակ, 2005 թվականին Նախճեվանի երկրամաս մուտք գործած երկու շաբաթվա վիզայով, բայց երրորդ օրը վտարեցին, օրինակ, շոտլանդացի Ստիվեն Սիմի հետ, այդպես տեղի ունեցավ, բայց օրինակ Ստիվեն Սիմը հասցրեց մինչև վտարվելը հասցրեց լինել Շորոթ եւ Աբրակունիս գյուղերում եւ լուսանկարեց Աբրակունիսի հռչակավոր վանքի տեղը, արդեն վանքը չկար, եւ Շորոթի եկեղեցներից մեկի նորից գյուղամիջան եկեղեցու տեղը, նորից հիմնահատակ բուլդոզերներով երկրի եսից քերված, այսինքն Նախիջևանի թուրքերը, ի տարբերություն օրինակ իրենց ավակ եղբոր, որ Արևմտյան Հայաստանում շատ հուշարձաններ են պայթեցրել, բայց պայթեցումներից հետո բուլդոզերով չեն քերել տարածքը, որ ընդհանրապես, այսինքն շենքի հիմքերն էլ անհետացրել են այս դեպքում, եւ բոլոր այն հուշարձանները, որ Նախճեվան տարածքում քանդված են, հետ իսկ անգամ չկա, այսինքն այնպիսի մի ատելություն է ակնառու իրենց գործելավոճի մեջ,
որ ուղղակի չեն բավարարվել օրինակ պայթեցնելով կամ պարս քանդումներով եւ հետո ուրեմն ամեն հուշարձան կամ նույնիսկ հուշարձանախումբ երբեմն համալիրներ վանքեր իրենց ամբողջ մակերեսով երկրի երեսից քերված են նույնիսկ բնահողի մի շերտ էլ որ վանքի հիմքերը այդքան խորը չեն օրինակ բայց կարծես ապահովության համար որի հետքից հանկարծ չվրիպեն եւ մի կտոր չմնա մի բանել ավել երկակեղևից ուրեմն մի հատված քերել են միայն թե հայրից հետքից չմնա այս տեսակ ակնառու ատելություն կա Նախճեվանյան թուրքերի մեջ եւ այդ ատելության զոհն են դարձել մեր բազմաթիվ նյութական մշակույթի հուշարձաններ ինչպես արդեն նշեցի առավելապես վանքեր այսինքն պաշտամունքային կառույցներ միջդեռ օրինակ մեր հայաշեն բնակելի շենքերը չեն քանդում բնակվում են օգտագործում են իրենց նպատակին կամ մեր կամուրջները միջնադարյան չեն քանդում բավարարվում են հայերեն արձանագրությունները անհետացնելով եւ արդեն հանգիստ կարող են օգտագործել նույնքերպ վարվում են նաեւ մեր աղբյուրների հետ անհետացնում են շինարարական արձանագրությունները եւ օգտվում են մեր վարպետների կառուցած հայ վարպետների կառուցած աղբյուր հուշարձաններից միջդեռ վանքերի պարագային նույնիսկ որպես գոմ օգտագործել այլևս հոժար չեն եւ համատարած ուրեմն ոչացել են ահա այդ ոչացված հուշարձաններից ես ուզում եմ սկսենք վերին ագուլիսից ասեմ որ հուշարձանների ոչացման վերաբերյալ մենք տեղեկությունները ավելի դիեզերքից արված լուսանկարների միջոցով է որ իմանում ենք որովհետեւ ինչպես նշեցի շատ քիչ վայրեր է հաջողվել որ որևէ մեկը մուտք գործի այդ երկամաս եւ հնավայրի ներկա վիճակը արձանագրի եւ ուրեմն մեծ մասամբ նոր լուսանկարները կամ տեղեկությունն ու փաստը որ այս հուշարձանը այլևս գոյություն չունի սա մենք ուրեմն իմացել ենք միայն տիեզերքից արված լուսանկարների շնորհիվ եւ այսպես վերին ագուլիսում հիմնահատակ ոչացվել է դեռևս ըստ ավանդության առաջին դարում հիմնադրված Սուրբ Թովմա Առաքյալի վանքը սա մեծ վանական համալիր էր որ իհարկե 17-րդ դարում հիմնավերակառուցվել էր եւ գմբեթավոր եկեղեցին ներքուստ օրինակ ուներ պատվել էր ամբողջ եկեղեցիկ որմնանկարներով շենքը եւ իր հարակից կառույցները անգամ չեն խնայվել համատարած ուներ բրգաշար պարսպապատ մեծ տարածքեր են գրկում այս վանքը եւ այսօր հետքից չկա ինչպես դա տեսնում ենք դիեզերքից արված լուսանկարից իդեպ խորթային ռազմական գլխավոր շտաբի քարտեզներն էլ մեզ օգնում են որովհետեւ փոքրիկ խաչիկներով նշված է եկեղեցի է թե վանք է ուրեմն մի փոքրիկ խաչ է նշված եւ ահա երբ որ մենք համադրում ենք այդ տեղը ուր որ եկեղեցին կամ վանքը եղել է շնորհիվ գլխավոր շտաբի կազմած քարտեզների որ շատ մանրամասն են եւ այս իմաստով մեզ օգտակար են լինում այդ քարտեզները երբ որ համատում ենք դիեզերքից արված լուսանկարի ճիշտ այդ տեղը համադրում ենք ահա այսպես պարզում ենք որ այն վայրում ուր որ հուշարձանը կա ներկայումս տարածքը թափուր է հաջորդ հուշարձանը որ նորից վերին ագուլիսում է գտնվում դա Սուրբ Քրիստափոր եկեղեցին է 1671-ից 1675 թվականներին էր կառուցված եղել այսինքն 17-րդ դարի երկրորդ կեսին եւ ահա այս եկեղեցուց նույնպես ներկայումս հետքից չկա վերին ագուլիսի հետարքրական հուշարձաններից է օրինակ Սուրբ Աստվածածին կամ մեծ անապատ եկեղեցին, որը նույնպես ըստ ավանդության հիմնադրված է եղել առաջին դարում։ Եվ ինչպես Թովմա Առաքյալը 17-րդ դարում հիմնա վերակառուցվել էր։ Սուրբ Աստվածածին նույնպես, ինչպես տեսնում ենք տիեզերքից արված լուսանկարից, հետքից տեղում չկա։ Վերին ագուլիսի հյուսիս արևելյան թաղամասում էր գտնվում Սուրբ Ստեփանոս եկեղեցին։ Այս եկեղեցին հիմնադրված է եղել 12-ից 13-րդ դարերում, բայց նորից 17-րդ դարում վերակառուցումներ էր ենթարկվել, ուրեմն Սուրբ Ստեփանոսից,
նույնպես ներկայումս հետքիս գոյություն չունի։ Նույն ճակատագրին է արժանացել Վերինագուլիսի Սուրբ Շմավոն եկեղեցին, որը նույնպես, ինչպես համադրում ենք գլխավոր շտաբի քարտեզը տիեզերքից արված լուսանկարի հետ, ահա մենք տեսնում ենք, որ Սուրբ Շմավոն եկեղեցին նույնպես գոյություն չունի։ Սուրբ Շմավոն եկեղեցու ճակատագիրն էլ կիսել է դարձյալ Վերինագուլիսում գտնվող եկեղեցներից Սուրբ Հովանեսը։ Եվ հերճապես Վերինագուլիսի Սուրբ Հակոբ եկեղեցին 18 թվականին հիշատակ վերաբերյալ ստույգ տեղեկություններ չունենք, բայց 1478 թվականին հիշատակվում է ձեռագրերում, այն վերակառուցվել էր 1901 թվականին և այդ կերպ շեն վիճակով հասել մեզ, բայց Սուրբ Հակոբ եկեղեցին նույնպես հիմնահատակ ավերվել է։ Վերինագուլիսին կից է ավելի դեպի հարավ ներքին Ագուլիսը, այսինքն իր մի թաղամասն է, որ հաճախ նաև գրականության մեջ հիշատակվում է դաշտ անվամբ։ Ահա ներքին Ագուլիսում կամ դաշտ գյուղում եղել է սուրտնշան կամ ամառային եկեղեցին, սա ենթադրվում է, որ հիմնադրված է եղել 9-րդ դարում, բայց 17-րդ դարում դարձյալ հիմնավերակառուցված է եղել։ Ահա ամառային եկեղեցուց կամ սուրտնշան եկեղեցուց հետքիսկ չկա, սա նույնպես պարզում ենք տիեզերքից արված լուսանկարների շնորհիվ։ Սուրբ Երրորդություն կամ Սուրբ Ստեփանոս եկեղեցին կից է եղել սուրտնշան եկեղեցուն և կառուցված 17-րդ դարում, սրանից ևս հետքիսկ չկա։ Եթե դուրս գանք Ագուլիսի ձորակից և տեղափոխվենք հիմա հարևան տարածաշրջանները, օրինակ Օծոպ գյուղի մոտ մի գմբեթավոր եկեղեցով վանք կար, որը, եթե տիեզերքից արված լուսանկարով նայում ենք, ուրեմն համադրելով գլխավոր շտաբի քարտեզի հետ, տեսնում ենք, որ մերձակա տարածքի համեմատ, ճիշտ է, արդեն տարիներ է անցել, բայց դեռ հողի գույնը տարբերվում է և թերևս նույնիսկ խոտածածկույթ նորմալ չի բուսնել, որովհետև հողի պարարտ հատվածը և շենքով հանդերձ ամենը քերված է։ Ահա տեզերքից արված լուսանկարով միանգամից աչքի է զարնում այն տարածքը, ուր որ եղել է վանքը և որը հիմա գոյություն չունի։ Բիստ գյուղում մի քանի վանքեր և եկեղեցիներ են եղել, դրանցից մեկը, որ գյուղամերձ և մեկը գյուղամիջում կային և դրանց լուսանկարները ունենք, ուրեմն նորից տիեզերքից արված լուսանկարները ցույց են տալիս, որ այդ շենքերը գոյություն չունեն։ Ռամիս գյուղում Սուրբ Աստվածածին եկեղեցին կար, որ ըստ որոշ տվյալների 12-րդ դարի շինություն է եղել, հիմնադրված այդ ժամանակաշրջանում, սակայն 1677-78 թվականներին հիմնավերակառուցվել էր և Ռամիսի եկեղեցին, Սուրբ Աստվածածինը նույնպես ոչնչացված է։ Գողթնի գյուղերից էր Փարական։ Փարակայի Սուրբ Հակոբ վանքը 12-13-րդ դարում հիմնադրված և հիմնավերակառուցված 1691-ից 1701 թվականներն ընկած ժամանակահատվածում, ահա այս վանքից էլ ոչինչ չկա։ Ոչինչ չկա նաև 1381 թվականին հիմնադրված Աբրակունիսի հրճակավոր վանքից, որը հիմնավերակառուցվել էր 1648-ից 49 թվականներին, սա մի մեծ վանական համալիր էր, գմբեթավոր եկեղեցի, կից մի եռահարկ զանգակատուն, շրջապարիստներ, բրգաշար պարսպապատ և այս ամեն նույնպես հիմնահատակ ավերվել է։ Ահա այս վանքը այն քչերից է, որից լուսանկար ունենք։ Շոտլանդացի Ստիվեն Սիմը 2005 թվականին այցելել է և նոր-նոր ոչնչացված վանքի լերկ տարածքը, հողահատվածը լուսանկարել է և նաև դա է եղել պատճառ, որ իրեն արագ վտարեցին Նախիջևանյան իշխանությունները։ Շորոտ գյուղում թե Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին, որը վերակառուցվել էր 1708 թվականին, և թե
գյուղում գտնվող Սուրբ Հակոբ եկեղեցին, որ 1642 թվականից հիշվում է առնվազն, երկուսն էլ հիմնահատակ ավերված են։ Վերջապես Ջուղա գյուղը, որ մոտ էր գտնվում հին Ջուղա գյուղաքաղաքին, նույնպես ուներ իր եկեղեցին։ Գյուղի արևմտյան եզրին փլված, բայց պատերը դեռ կանգուն էին, ուրեմն Ջուղա գյուղի եկեղեցին էր, և ոչ հեռու նաև բլրալանջին տարածված գերեզմանոցը։ Երբ որ համեմատում ենք տիեզերքի ծարված լուսանկարները, այդ տարածքում նույնիսկ տարիներ առաջ գոյություն ունեցող արդեն տիեզերքի ծարված լուսանկարներից վաղագույնը 2003 թիվ, եթե չեմ սխալվում, եկեղեցին դեռ կար, և հետագայի լուսանկարներում այն արդեն, նրա հիմքերը արդեն չկան, այսինքն սա ցույց է տալիս, որ վերջին տարիներին է տեղի ունեցել Ջուղա գյուղի եկեղեցու և նաև գերեզմանատան ոչնչացումը։ Ամփոփելով ուզում եմ նշեմ, որ Նախճեվանի ողջ երկամասի տարածքում, իհարկե պատմական շարժանի ոչնչացումը հնարավոր չէ օրինակ գումարային տեսքով արտահայտել, որովհետև նույնիսկ եթե օրինակ ոչնչացված Ջուղայի գերեզմանոցի շատ-շատ խաչքարեր ըստ հին լուսանկարների մեր քարգործ վարպետները, խաչքարագործ վարպետները կարողացան վերակերտել, միևնույնն է, և որքան էլ ճանաչին նույնությամբ վերակերտել, միևնույնն է, սրանք կրկնօրինակներ են, և սրանց արժեքը չի կարող համեմատվել բնօրինակների, ոչնչացված բնօրինակների հետ, և իհարկե գումարային իմաստով նույնիսկ կարծում եմ հնարավոր չէ ինչ-որ վնասի չափ որոշել, կորուստի թիվ արձանագրել։ Սա ուղղակի մի մեծագույն և անբուժելի ու անդարմանելի մի հարված էր, որ Նախճեվանյան թուրքը հասցրեց հայ ազգին, որովհետև մի ողջ երկամասի տարածքից անհետացրեց դարերի բազում, դարերի ընթացքում հայ ճարտարագետների գեղեցիկի հետևորդ, գեղեցիկով երկիրը հարստացրած մարդկանց մի ողջ մշակութային ժառանգությունը, այսինք այս ամենից մեզ զրկեց և մեզ էապես աղքատացրեց։ Թուրքը մեր տան մեջ քանդելով մեր կառուցածը, ոչնչացնելով մեր հիշատակները, իսկապես մեզ աղքատացրեց և անվերականգնելի ձևով, և ես չեմ իմանում, թե սրա պատասխանը, սրա հատուցումը ինչ կերպ է հնարավոր կամ երբ է հնարավոր, բայց եղած է, եղած է, կարևոր է, որ մենք այս կորուստը ինքներս հեղեղել այն հայցերով, որոնք բոլորը պիտի ուղված լինեն և հետապնդեն այս խնդիրները, ուղված լինեն կատարվածի մեր կացմանը։ Շնորհակալություն, միշտ նոր հանդիպում։